Ես երկրում փոփոխություններ չեմ տեսել, այս հարգելի լրագրողներ, դուք ձեր կյանքում ինչ-որ փոփոխություն տեսել եք, փոփոխություն ես մենակ տեսել եմ բանը, այսօրվա ղեկավարների մեջ, որ երեք չգիտեմ որտեղ են ու կյանքում էլ ազգի համար մի բան չեն արել, այսօր լեզվով լավ ճռռցնում են, մթում իրանք են ազգի միակները, որ կարան ազգին ոտքի կանգնացնեն, ազգի անունից խոսում են, բայց ազգի համար ոչ մի բան չեն արել ու այսօր էլ ես մի առաջարկություն էլ ունեմ, այսօրվա մեր վարչապետը կնոջ հետ, որ ասենք ասում էր հեծանիվով մանեկեք բան, իրանց մեջ փոփոխություններ եղել է, համ հագուստն են փոխել, համ ամենաթանկ մեքենաներից են պատվիրում բերեն, հիմա եթե դու ժողովրդի ծոցից ես ելե ու հաղորդում էր, չէ ելույթներում ասում էր հրապարակում, որ դուք պետքա որոշեք ով ոնց պետքա լինի, մենք ենք որոշել, որ կես միլիոնանոց թազա ավտոներ բերես, քո համար թազա սամալյոտներ առնես, հետո գիտեք ինչ իմ համար մի քիչ կներեք էլի, որ ես խտրականություն եմ դնում, ես հինը ավանդական հայկական հոգով եմ զարգացած, կին իրավունք չունի մարդու ձեռքից բռնած, մանտա տեսարժան վայրերով, այլ ամուսինը կարա կնոջ ձեռքից բռնած բանը տեսարժան վայրերը ցույց տա, ոչ թե կինը հետո էլ որ հարցնում ես, այդ ոնց է տենց շատ են կարոտում, այն անոր սալի վրիժարների մեջ լավ ասում, չէ մի անգամ ասել եմ, պոմնի այդ ձեցեղ, բա երեխաներին թողալ ու մարդուկին տեսակ, հետո ինչ այդ ծախսը մեկա լինելու է, այն տեսարժան վայրերով բան, հետո գիտեք ինչ, մեր ես սովետական միությունը գիտեք ինչի փլուզվեց, պատճառն էր, որ գիտեք ինչ գյուղացի լինելը պատվաբեր բան է, գեղացու հոգի ունենալն ամոթ բան, այս սովետական միությունը փլուզվեց շատ նրա համար, որ գեղացքի ձեռը պասպորտ տվին, անձնագիր տվին ու այսօր էլ նայեք, ես կյանքում չտեսները այսօր ամերիկաներով, տոեսիմ աշխարհ են գալիս ու գալիս են ու ոչ թե իրանց հաշվին, այլ մեզ նման հարկատուների հաշվին, պետության փողերով իրանք գուլյատների մեջ են, իմ համար այսօր ավելի շատ ցավ եմ ապրում, որ ժամանակին ես որ պատերազմական վիճակ է եղել, չէ, մի հատ անդոն կա, անդոնիկ կա, որ Հազարի Քոչարյան, հա? Արակ ափսոզել է Քոչարյանի ազգանունը դրա վրա, այդ անդոնիկը եկել է ուզում է ազգի հերոսի բան, որ պատերազմի ինքը այդ ժամանակ Գյումրիում թալանելուց է եղել, գյումրեցիք են սաղ պատմում, իր ժամանակաշրջանը ու այդ բանը Անդոն ջանը պդի կանչի են կրվի արկերի տակով անցած մարդկանց հարցաքննի կամ բան ինքը իրան որ խնդրում եմ էլի Անդոն ջան դու որ կեթաս տուն մի հատ պարգի գլուխը դիր բարձին ու մտածի էլի դու այդ արժանիքներն ունես հերոս մարդկանց հրավիրես ու հարցաքննես բան